Խոյ տղամարդը սիրահարված վիճակում։ Երբ խոյ տղամարդը սիրահարվում է, դա գրեթե անհնար է չնկատել։ Նրա զգացմունքները արտահայտվում են բաց, ուղիղ և առանց շրջանցումների։ Նա չի սիրում գաղտնի խաղեր, երկիմաստ ակնարկներ կամ երկար սպասում։ Եթե ինչ-որ մեկը գրավել է նրա ուշադրությունը, նա գործի կանցնի անմիջապես։ Սիրահարված խոյ տղամարդը նախընտրում է հստակություն և իր, և դիմացինի զգացմունքների մեջ։ Այս նշանի տղամարդը սիրո մեջ դրսևորվում է նախաձեռնող կերպով։ Նա սիրում է լինել առաջինը, առաջին զանգողը, առաջինը առաջարկ անողը, առաջինը քայլ անողը։ Նրա համար կարևոր է զգալ, որ ինքը նվաճում է, պայքարում և հաղթում։ Սերը նրա համար նման է մարտահրավերի, որտեղ նա ցանկանում է ցույց տալ իր ուժը, խիզախությունը և վճռականությունը։ Խոյ տղամարդը հարաբերություններում կրքոտ է և ֆիզիկապես ակտիվ։ Նրա սերը ոչ միայն խոսքերով է, այլև գործողություններով։ Նա սիրում է անակնկալներ անել, շարժուն ժամադրություններ կազմակերպել, միասին փորձել նոր բաներ։ Միանմանությունը և ձգձգված լճացումը կարող են արագ մարել նրա հետաքրքրությունը, քանի որ նա մշտապես կարիք ունի հուզմունքի և դինամիկայի։ Զգացմունքային առումով սիրահարված խոյ տղամարդը ազնիվ է, բայց երբեմն նաև անհամբեր։ Նա չի սիրում սպասել կամ կռահել, թե ինչ է մտածում դիմացինը։ Եթե հարաբերություններում առաջանում է լարվածություն, նա նախընտրում է խոսել դրա մասին անմիջապես, երբեմն նույնիսկ չափազանց կտրուկ ձևով։ Նրա համար ավելի լավ է բախումը, քան լռությունը։ Միևնույն ժամանակ, այս տղամարդը շատ հավատարիմ է, երբ իսկապես կապված է։ Եթե նա ընտրել է մեկին և զգում է, որ իրեն ընդունում են առանց սահմանափակելու, նա պատրաստ է պաշտպանել, աջակցել և կանգնել կողքին ցանկացած իրավիճակում։ Խոյ տղամարդը չի հանդուրժում դավաճանություն կամ խաղեր իր զգացմունքների հետ, վստահությունը նրա համար հիմնարար արժեք է։ Սիրո մեջ խոյ տղամարդը նաև անկախության կարիք ունի։ Նույնիսկ խոր կապի դեպքում նա ցանկանում է ունենալ սեփական տարածք, հետաքրքրություններ և ազատություն գործելու։ Եթե զուգընկերը չափազանց վերահսկող կամ կախված է դառնում, խոյ տղամարդը կարող է զգալ ճնշում և հեռանալ էմոցիոնալ առումով։ Լավագույն դեպքում սիրահարված խոյ տղամարդը դառնում է խիզախ, ոգեշնչող և պաշտպանող զուգընկեր։ Նա սիրում է զգալ, որ իր կողքին գտնվող մարդը հիանում է իր ուժով, բայց միաժամանակ ունի սեփական անհատականությունը։ Նրա սերը կրակ է, արագ բորբոքվող, ուժեղ և կենդանի, որը ճիշտ վերաբերմունքի դեպքում կարող է երկար ժամանակ պահպանել իր ջերմությունն ու պայծառությունը։ Խոյ կինը սիրո մեջ։ Երբ խոյ կինը սիրահարվում է, նրա զգացմունքները թաքցնելը գրեթե անհնար է։ Նա ապրում է սերը ամբողջ ուժով, անկեղծ, ուղիղ և առանց դերերի։ Նրա համար հարաբերությունները պետք է լինեն կենդանի, շարժման մեջ և հուզականորեն լիցքավորված։ Խոյ կինը չի սիրում կասկածներ, անորոշություն կամ սառը պահվածք։ Եթե նա հետաքրքրված է, դա կզգացվի ամեն քայլում։ Սիրահարված վիճակում այս կինը դառնում է նախաձեռնող և համարձակ։ Նա չի սպասում, որ միայն տղամարդը անի առաջին քայլը։ Եթե ցանկանում է, կարող է ինքն առաջինը խոսել, առաջարկել հանդիպում կամ բացահայտել իր վերաբերմունքը։ Նրա համար սերը խաղ չէ, այլ փորձառություն, որտեղ պետք է զգացմունքների իրականություն լինի, ոչ թե ձևականություն։ Խոյ կնոջ սերը կրքոտ է և ինտենսիվ։ Նա հարաբերություններում ամբողջությամբ ներգրավվում է՝ հոգեպես, զգացմունքորեն և ֆիզիկապես։ Նա սիրում է ուժեղ զգացումներ, անակնկալներ, արագ զարգացող իրադարձություններ և կրքոտ շփում։ Միանմանությունը կամ չափազանց կանխատեսելի վարքագիծը կարող են նրան արագ ձանձրացնել, քանի որ նա մշտապես փնտրում է ներշնչում և նոր կայծեր։ Զգացմունքային առումով խոյ կինը շատ բաց է, բայց նաև պահանջկոտ։ Նա սպասում է նույնքան ազնվություն, որքան ինքն է տալիս։ Կեղծիքները, կիսատ ճշմարտությունները կամ մանիպուլյացիաները կարող են անմիջապես կոտրել նրա վստահությունը։ Եթե ինչ-որ բան իրեն ցավ է պատճառում, նա կասի դրա մասին ուղիղ, առանց շրջանցումների, նույնիսկ եթե դա երբեմն հնչի կոշտ։ Միևնույն ժամանակ սիրահարված խոյ կինը խիստ գնահատում է իր անկախությունը։ Նա ցանկանում է լինել հարաբերության մեջ, բայց ոչ երբեք դրա գերին։ Նրա համար կարևոր է ունենալ սեփական որոշումներ ընդունելու ազատություն, անձնական տարածք և ինքնուրույնություն։ Եթե զուգընկերը փորձում է սահմանափակել կամ վերահսկել նրան, նա կարող է արագ փակվել կամ հեռանալ։ Խոյ կինը նաև շատ պաշտպանող է, երբ սիրում է։ Նա պատրաստ է կանգնել իր զուգընկերոջ կողքին դժվար պահերին, պայքարել նրա համար և պաշտպանել արտաքին ազդեցություններից։ Նրա հավատարմությունը խորն է, բայց այն պահելու համար անհրաժեշտ է հարգել նրա ուժը, բնավորությունը և ինքնությունը։ Լավ հարաբերությունների մեջ Խոյ կինը դառնում է ոգեշնչող, ուժեղ և կրակոտ զուգընկեր։ Նա սիրում է, երբ իրեն ընդունում են այնպիսին, ինչպիսին կա, իր էներգիայով, հույզերով և երբեմն պայթունավտանգ բնավորությամբ։ Նրա սերը նման է կրակի՝ տաք, պայծառ և շարժիչ ուժ, որը կարող է կյանք բերել հարաբերություններին, եթե զուգընկերը պատրաստ է քայլել նույն արագությամբ։ Սերը Խոյ տղամարդու հետ։ Խոյ տղամարդը հարաբերություններում իր սկզբունքներն ու էներգիան է բերում։ Նա ուղիղ, անկեղծ և որոշումներ կայացնող մարդ է, ով չի սիրում անորոշություն կամ խաղեր դժվար ձեռք բերելու ստիլում։ Երբ նա հավանում է մեկին, անմիջապես ցույց է տալիս իր հետաքրքրվածությունը և հաճախ առաջին քայլն է անում, սկսելով ժամադրություն։ Ինչ սպասել ժամադրության ընթացքում։ Ակտիվություն։ Խոյ տղամարդը սիրում է ֆիզիկական ակտիվություն և նոր փորձառություններ։ Սովորական սուրճի հանդիպումը կարող է նրան ձանձրացնել, ուստի ավելի հետաքրքիր են զբոսանքները, սպորտային կամ արկածային գործունեությունը։ Ազնվություն և ուղիղություն։ Խոյը գնահատում է, երբ զուգընկերը բաց է ու անկեղծ։ Նա չպետք է զգա շեղումներ կամ ստեր, հակառակ դեպքում արագ կկորցնի հետաքրքրությունը։ Էմոցիոնալ ինտենսիվություն։ Նրա բնավորության մեջ կա ուժեղ կրքոտություն։ Ժամադրությունը կարող է լինել եռանդուն, հետաքրքիր և երբեմն մրցակցային։ Ինչ է պետք անել, որպեսզի հարաբերությունները հաջող լինեն։ Հետևեք նրա էներգիայի տեմպին։ Խոյ տղամարդը արագ է գործում և սիրում է, երբ ամեն ինչ շարժվում է նույն արագությամբ։ Թողեք որոշ անկախություն։ Չեն սիրում կպչուն կամ չափից դուրս կախված զուգընկերներ։ Մանրամասների մեջ չխորանալ։ Խոյ տղամարդը նախընտրում է գործել, ոչ թե երկար մտածել։ Փոքր անակնկալներ։ Նա սիրում է անսպասելի ու հետաքրքիր պահեր, որոնք կզարմացնեն և կգրավեն նրա ուշադրությունը։ Խոյ տղամարդու որպես ժամադրության գործընկեր։ Նա անկեղծ է և չի խաղում զգացմունքների հետ։ Հեշտ է հասկանում, թե ով է իր կողքին և ինչ է ուզում հարաբերություններից։ Փնտրում է զուգընկեր, ով պատրաստ է անընդհատ շարժման, արկածների և հետաքրքիր փորձառությունների։ Երբ ներս է թողնում մարդուն իր կյանք, դառնում է հիանալի ընկեր, պաշտպան և հավատարիմ զուգընկեր։ Խոյ տղամարդու հետ ժամադրությունը պահանջում է ակտիվություն, էներգիա և անկեղծություն, բայց փոխարենը այն միշտ հետաքրքիր, անկանխատեսելի և կենդանի կլինի։ Սերը Խոյ կնոջ հետ։ Խոյ կինն անհատականություն է, որը սիրում է կյանքը, ազատությունը և մարտահրավերները։ Նա կրքոտ, էներգիայով լցված և ուղիղ է, ուստի ժամադրությունը նրա հետ կարող է լինել եռանդուն, հետաքրքիր և երբեմն անակնկալներով լի։ Ինչ սպասել ժամադրության ընթացքում։ Ակտիվ և անկախ։ Խոյ կինը սիրում է շարժվել և փորձել նոր բաներ։ Ժամադրությունը սովորական սուրճ կամ ընթրիք միայն իր համար հազվադեպ է բավարարում։ Նա նախընտրում է արկածներ, սպորտային կամ մշակութային հետաքրքրություններ, որոնք սնում են նրա էներգիան։ Կենտրոնացած է նպատակների վրա։ Նա գիտի ինչ է ուզում կյանքից և հարաբերություններից։ Սիրահարված ժամանակ նա անկեղծ է ու բաց, բայց չի սիրում, երբ փորձում են սահմանափակել իր ազատությունը։ Ուղղություն և նախաձեռնություն։ Խոյ կինը սիրում է, երբ մարդը իր տրամադրության և գործողությունների հետ համընկնում է, բայց նա ինքն էլ կարող է նախաձեռնող լինել, առաջին քայլը կատարելով, եթե իրեն դուր է գալիս մեկը։ Ինչ է պետք անել, որպեսզի հարաբերությունները հաջող լինեն։ Ազնվություն և պարզություն։ Խոյ կինը գնահատում է անկեղծ զուգընկերոջը։ Ստերը կամ թաքնված մղումները արագ կհեռացնեն նրան։ Էմոցիոնալ աշխուժություն։ Սովորական և ռութին ժամադրությունները կարող են նրան ձանձրացնել։ Նա գնահատում է ստեղծագործ մոտեցումներ, անսպասելի արկածներ և ստիմուլյացիա։ Հարգեք իր անկախությունը։ Նա չի ուզում կպչուն զուգընկեր, ով փորձում է վերահսկել իր գործողությունները կամ որոշումները։ Մանրանկյուն ուշադրություն։ Փոքր անակնկալներ, անկանխատեսելի պահեր կամ հետաքրքիր քննարկումներ կպահեն նրա հետաքրքրությունը։ Խոյ կնոջ հետ ժամադրությունը պահանջում է ակտիվություն, հետաքրքրություն, անկեղծություն և ազատության հարգում, սակայն փոխարենը այն միշտ կենդանի, էներգիայով լի և հիշվող կլինի։